Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ակադեմիա, Հնագիտության և Ազգագրության Ինստիտուտ, Հայաստանի Հնագիտական Հուշարձանները, առաջին, բրոնզե դարյան հուշարձաններ, Պրակ, առաջին, ձայնագրող օպերատոր Վահան Նահապետյան, կարդում է Զոյա Սարգսյանը, ներածություն, Սևանալ Էջի Ավազանը գտնվում է Հայկական Հանրապետության հյուսիս-արևելյան մասում։ Լիճը ծովի մակերևույթից բարձր է 1902 մետր։ Նա շրջապատված է բարձրավանդակներով, սարահարթերով և ընդարձակ հովիտներով, որոնք բոլոր կողմերից ներփակված են բարձր լեռնաշղթաներով, հյուսիս-արևմուտքից իր վերջավորությամբ լճին է մոտենում Փամբակի լեռնաշղթան, հյուսիսում և հյուսիսարևելքում լիճը ծնվում է Արեգունի լեռների ստորոտներում, այնուհետև շարունակում են Սևանի լեռնաշղթայով, որը շրջանցելով լիճը արևելքից միախառնվում է Վարդենիսի լեռներին։ Վարդենիսի լեռների հետ միաձուլվում է լճի արևմտյան կողմում գտնվող Գեղամա լեռները, որոնք ձգվում են դեպի հյուսիս։ Մերձլճյա լեռները գրեթե անտարազուրկ են, բացառությամբ Արեգունի լեռների, որոնց հարավային լանջերը տեղ-տեղ ծածկված են անտառներով։ Գեղամա լեռներում հայտնաբերված հնագիտական նյութերը, ինչպես նաև անտառաբնակ կենդանիների ոսկորներն ու եղջյուրները, ցույց են տալիս, որ այդ լեռների լանջերը մի ժամանակ եղել են անտառապատ։ Գեղամա լեռնաշղթայի հյուսիսային վերջավորության և Փամբակի լեռների հարավ-արևելյան լանջերի միջև ընկած է մի լայնատարած ցածրանիստ հովիտ, Սևանա լճի մակարդակից էլ ցածր։ Այդտեղով հոսում է Հրազդան, հնում Իլդարունի գետը, որը սկիզբ է առնում լճի հյուսիս-արևմտյան վերջավորությունից։ Այդ հովտով հնագույն ժամանակներից անցնում է միակ ճանապարհը Արարատյան դաշտից դեպի Սևանի ավազանը։ Սևանա լիճը շրջափակող լեռնաշղթաների ընդհանուր երկարությունը 350 կիլոմետրից ավելի է, լայնությունը 40-ից 80 կիլոմետր, առանձին գագաթների բարձրությունը ավելի քան 3500 մետր։ Օրինակ, Աժդահակ լեռը բարձր է 3598 մետր Գեղամա լեռնաշղթայում։ Նշված լեռնաշղթաներից Վարդենիսի ու Գեղամա լեռնաշղթաները առավել ջրառատ են։ Գետերի հովիտները, սարահարթերն ու ձորերը բարենպաստ են հողի մշակության համար, իսկ բարձրադիր լանջերը հանդիսանում են սիզավետ արոտավայրեր, որտեղ դեռ շատ վաղ ժամանակներից մարդիկ զբաղվել են անասնապահությամբ։ Այդ են վկայում ուրարտական սեպագիր արձանագրությունները, գտնված Սևանի ավազանի տարբեր վայրերում, ինչպես նաև նախա ուրարտական ժամանակաշրջանի հարյուրավոր բնակատեղիները, Կիկլոպյան ամրոցների ավերակները, դամբարանադաշտերն ու այլ հնագիտական հուշարձանները։ Հայկական լեռնաշխարը, հարուստ լինելով բազմապիսի հուշարձաններով, հատկապես Կիկլոպյան ամրոցներով և այդ տիպի այլ կառույցներով, հնուցի վեր բևեռել է հայ և օտարերկրյա պատմաբանների, հնագետների ու ճանապարհորդների ուշադրությունը։ Քերթողահայր Մովսես Խորենացին իր հայոց պատմություն գրքում մանրամասն գրում է Հայաստանի ամրոցների, դաստակերտների, քաղաքների մասին, նկարագրում Վանաբերդը, Արմավիրը, Երվանդակերտն ու Երվանդաշատը, Արտաշատը, Տիգրանակերտը, Գառնին և այլ հնագույն հուշարձաններ։ Խորենացուց հետո Բերդերի այլ պատմական կոթողների բազմաթիվ նկարագրություններ են թողել միջնադարյան հայ պատմիչները, տեղացի և օտար ճանապարհորդներն ու ուսումնասիրողները։ Ֆրանսիացի ճանապարհորդ Պուլեյ Էկուզին 1647 թվականին տեսել ու չափագրել է մի կիկլոպյան կառույց Էջմիածնի Աղջաղալա գյուղի շրջակայքում, որը Թորամանյանի ճշտմամբ Խզնաուղի այժմ Արագած ուրարտական ամրոցն է։
Հովանես եպիսկոպոս Շախաթունյանը 1842 թվականին ստորագրություն Էջմիածնի եւ 5 Գավառացն աշխատության մեջ հիշատակում է Նոր Բայազետ, այժմ Կամո քաղաքի Բերդի գլուխ ամրոցի մասին։ Մեսրոպ Սմբատյանցը սկսած 1862 թվականին տասնյակ տարիներ զբաղվել է Հայաստանի եւ հատկապես Սևանի ավազանի Բերդերի, նրանց շրջակայքի սեպագիր արձանագրությունների հայտնաբերումով։ Սմբատյանցը մանրամասն նկարագրել է Նոր Բայազետի Բերդի գլուխ ամրոցը եւ հատկապես նրա ստոր երկրյա ճանապարհը դեպի Գավառագետը, տեղագիր Եղարքունի ծովազարդ գավառի գրքում։ Անգլիացի հայտնի ճանապարհորդ 19-րդ դարի վերջերին Լինչը իր հռչակավոր երկհատոր Հայաստան գրքում բազմիցս հիշատակում է Հայաստանի ամրոցները, որոնց հանդիպել է ինչպես արևմտյան, նույնպես և արևելյան Հայաստանում։ Ռուս հնագետ Իվանովսկին հայտնաբերել է Կիկլոպյան մի շարք ամրոցներ Մասիսի հյուսիսային փեշերին և պեղումներ կատարել Տաշբուրունի ամրոցում 1911 թվականին։ Երիցյանը 1880 թվականին պեղել է Արմավիրի բարձունքը։ Ակադեմիկոսներ Մարը, Օրբելին 1916 թվականին Վանաբերդում եւ Թոփրախ գալեյում հայտնաբերել են Վանի ուրարտական թագավորների մի շարք սեպագիր արձանագրություններ։ Հայաստանում եւ Վրաստանում եղած Կիկլոպյան տիպի հուշարձանների ուսումնասիրություններին է նվիրված Մելիքսեդ Բեկի «Մեգալեթյան կուլտուրան Վրաստանում» աշխատությունը։ Հետագա տասնամյակներում 20-րդ դարի սկզբին եւ հատկապես Հայաստանում սովետական կարգեր հաստատվելուց հետո ավելի լայն ծավալ է ստանում պատմական հուշարձանների, այդ թվում Կիկլոպյան ամրոցների ուսումնասիրությունը։ Հայտնի ազգագրագետ, հնագետ Երվանդ Լալայանը ազգագրական հարցերից եւ դամբարանների պեղումներից բացի զբաղվել է նաեւ Կիկլոպյան ամրոցների, Քարանձավների, Մենհերների եւ Կրոմլեխների հետազոտմամբ, որի արդյունքն են դամբարանների պեղումները, խորհրդային Հայաստանում աշխատությունը եւ ազգագրական հանդեսի էջերում եղած նյութերը։ Հայ ճարտարապետության մեծ երախտավոր, գիտության վաստակավոր գործիչ Թորոս Թորամանյանը ուսումնասիրել եւ չափագրել է բազմաթիվ ճարտարապետական կոթողներ, այդ թվում Անիում, Զվարթնոցում եւ այլուր, բազմաթիվ Կիկլոպյան ամրոցներ ու շներ Արագածի հյուսիսային լանջերում, Արթիկի, Ախուրյանի, Դուսքյանդ, Թալինի, Աղինի շրջաններում, ինչպես նաև պատմական Արագածոտնում։ Ցավոք, այդ չափագրություններից ոչինչ չի մնացել, բոլորն անհետացել են թուրքերի 1918 թվականի արշավանքների ժամանակ։ Մեծանուն ճարտարապետը ստիպված է Լենինականից, Ալեքսանդրապոլ, իր ընտանիքով սարերով փախչում է դեպի Վրաստան։ Թորամանյանը բազմաթիվ հոդվածներ է տպագրել պատմական հուշարձանների իր կատարած ուսումնասիրությունների վերաբերյալ։ Շիրակի Կիկլոպյան ամրոցները մասամբ ուսումնասիրել է գրող Ատրպետը և հոդվածներ տպագրել ազգագրական հանդեսում 1913 թվական։ Հայաստանում սովետական կարգեր հաստատվելուց հետո անմիջապես կազմակերպվում է հուշարձանների պահպանության հանրապետական կոմիտե, որը ձեռնամուխ է լինում հանրապետության տերիտորիայում եղած պատմական հուշարձանների, նաև Կիկլոպյան ամրոցների ցուցագրմանը։ 1925 թվականին Աշխարհբեկ Քալանթարի ղեկավարությամբ կազմակերպվում է մի աշավախումբ, որը լինում է Արագածի արևմտյան լանջերում, նրանք հայտնաբերում, ցուցակագրում ու կազմում են այդ շրջանների հնագիտական քարտեզը։ Աշավախումբը շրջում է նաև Լոռիում։ 1927 թվականին երախտաշատ Թադևոս Ավդալբեկյանը Նոր Բայազետի Բերդի գլուխ կոչված ամրոցում հայտնաբերում է ուրարտական թագավոր
Ռուսա առաջինի թողած սեպագիր մի արձանագրություն։ Այդ արդիվ նա գրել է. «Նոր Բայազդի նորագյուտ սեպագիրը ու նրա հնագիտական միջավայրը» հոդվածը տպագրված է Հայաստանի Հանրապետության Գիտության և Արվեստի ինստիտուտի տեղեկագիր համար 2-ում։ Հեղինակ աշխատության մեջ հիշատակում է Կիկլոպյան 10 ամրոց, որոնք գտնվում են Բերդի գլուխ ամրոցից ոչ հեռու, 2-ից 6 կիլոմետր տարածության վրա։ Ավդալբեկյանը չափագրել ու զետեղել է Բերդի գլխի և Արձվակար գյուղի մոտի Ջաղացի դարի Կիկլոպյան ամրոցների կառույցները, տալով նրանց հակիրճ նկարագրությունը։ Բերդի գլխի արձանագրության հայտնաբերումով բավականին պարզություն մտցվեց հնագիտության մեջ, հատկապես մինչուրարտական ժամանակաշրջանի տեղանունների ճշտման հարցում, որին անդրադարձել է նաև պրոֆեսոր Ղափանցյանը։ Բերդի գլխի Կիկլոպյան, հետագայում Ուրարտական ամրոցի և այլ Կիկլոպյան ամրոցների ուսումնասիրման առիթով ակադեմիկոս Մեսչանինովը գրել է. Կիկլոպյան կառույցները Անդրկովկասում աշխատությունը։ Նա զբաղվել է նաև Սևանի ավազանի մինչուրարտական տեղանունների հարցերով։ Գրող և պատմաբան Լեոն իր աշխատություններում Հայոց պատմություն բազմիցս արձարծել է հայկական լեռնաշխարում եղած հնագույն ամրոցների հարցերը։ Սևանի ավազանի Կիկլոպյան ամրոցների վերաբերյալ 1933 թվականին իրենց ուսումնասիրությունների արդյունքների մասին գրել են Պյատրովսկին, Գյուլզալյանը։ Նույն հեղինակները Աջյանի հետ հրապարակել են Անդրկովկասյան Կիկլոպյան ամրոցներ աշխատությունը, որտեղ դասակարգել են ամրոցները ըստ տեսակների, համաձայն իրենց բնորոշ գծերի։ Պյատրովսկին և Գյուզալյանը չափագրել են Նոր Բայազետ քաղաքից 2 կիլոմետր դեպի հարավ գտնվող Մոթրի ձորի Կիկլոպյան ամրոցը։ Սևանի ավազանի հնագույն հուշարձանների հարցը քննել է նաև Բարխուդարյանը։ Նա ուսումնասիրել է հատկապես Վելիկուխի ու Էլիկուխի ներկայիս Կամոյի շրջանը, երկրի Կիկլոպյան ամրոցները և 1935 թվականին հրատարակել մի մենագրություն Վելիկուխի երկիրը վերտարությամբ, որի մեջ ներկայացրել է Կամոյի շրջանում եղած Կիկլոպյան 22 ամրոցները, իսկ Հայաստանի պատմական թանգարանի պատվերով Բարխուդարյանը կազմել է նրանց տեղագրության քարտեզը։ Ցավոք, այդ քարտեզը հիմա թանգարանում չկա։ Բարխուդարյանը չափագրել է նաև Ղուլալիի, այժմ Կարմիր Բերդի շենի հատակագիծը։ Մենք նույն Բերդի շենի չափագրությունը կոչել ենք Ծաղկավան, Սարոխան գյուղի մոտ, Ջաղացի դարի Բերդի հատակագիծը անկախ Ավդալբեկյանի չափագրությունից։ Շլեևը 50-ական թվականներին ուսումնասիրել է Կիկլոպյան ամրոցները և դրա հիման վրա գրել թեկնածուական դիսերտացիոն աշխատանք։ Պատմական գիտությունների դոկտոր Մարտիրոսյանը նույն ժամանակ տեղումներ է կատարել Նորադուս գյուղի մոտի Հերի դարի ամրոցի շրջակայքում։ Դամբարաններից հայտնաբերված նյութերը առնչվում են ամրոցի կյանքի հետ։ Այժմ նրա ղեկավարությամբ պեղվում է Նոր Արմավիր գյուղի մոտի Դավթի բլուրը, որտեղ Ուրարտական Բերդ քաղաք է եղել։ Նման պեղումներ է կատարում պատմական գիտությունների դոկտոր Արաքելյանը Արմավիր գյուղի մոտի Բարձունքի վրա եղած ամրոցում։ Մի քանի տարի է, ինչ պատմական գիտությունների թեկնածու Մնացականյանի ղեկավարությամբ պեղվում են Լճաշենի Կիկլոպյան ամրոցը, բնակավայրը և նրա շրջակայքի դամբարանները։ Մելիքիշվիլին իր երկու մեծածավալ աշխատություններում, քննելով Հայաստանի տերիտորիայում գտնված արձանագրությունները, լայնորեն լուսաբանել է մինչ ուրարտական ժամանակաշրջանի Սևանի ավազանի բնակատեղիների, ապա նաև Կիկլոպյան ամրոցների տեղադրման հարցերը։ Կիկլոպյան ամրոցների ուսումնասիրությամբ զբաղվում են նաև պատմական գիտությունների թեկնածու Եսայանը
և երիտասարդ ճարտարապետ Ղաֆադարյանը։ Նրանք տվել են Շամշադինի շրջանի Կիկլոպյան 3 ամրոցների նկարագրությունը։ Պրոֆեսոր Սամվելյանը իր հին Հայաստանի կուլտուրան աշխատության մեջ բազմիցս անդրադարձել է Կիկլոպյան տիպի հուշարձաններին։ Սևանալճի արևմտյան, հարավային ու հարավ արևելյանափերին, մինչև ուրարտացիների Երևալը, ապրել են ցեղեր ու ցեղախմբեր, որոնց բնակատեղիներն ու ամրոցները հիմնականում տեղաբաշխված են եղել գետերի հովիտներում։ Այդպիսի հովիտները կամ հովտախմբերը Սևանի ավազանում հաշվում ենք 4-ը։ Առաջինը Գավառագետի հովիտն է իր մերցակա վայրերով, որտեղ եղել է Ուլեյուկուխի կամ Վելիկուխի երկիրը, իր կազմում ունենալով 22 ամրոց, որոնք հայտնաբերել ու չափագրել ենք։ Կիկլոպյան տիպի 7 բնակավայրերը։ Ուելիկուխին իր հյուսիսում ունեցել է սահմանազերծ Կիկլոպյան պարիսպ։ Այս երկիրը գրավել է ավելի քան 1500 քառակուսի կիլոմետր տարածություն և իր հզորությամբ զգալի դեր է խաղացել Սևանի ավազանի այն ժամանակվա կյանքում։ Ուելիկուխի երկրի կենտրոնական ամրոցը գտնվել է Կամո քաղաքի կենտրոնում, Բարձունքի վրա, որը տեղացիները Բերթի գլուխ են անվանում։ Ուրարտական զորքերը նվաճելով տակն ու վրա են առել այդ ամրոցը ու վերակառուցելով այն անվանել Խալդ Աստծո քաղաք։ Դա հաստատվում է Սարդուրիի որդու, ուրարտական թագավոր Ռուսիայի արձանագրությամբ, որը գտնված է Բերթի գլխում։ Երկրորդ նշանակալի հովտախումբը Ծաքարի և Արգինա գետերի հովիտներն են ներկայիս Մարտունու շրջանում։ Մինչև ուրարտացիների գալը այդ վայրերը միավորվել են Լուերուիխի երկրի կազմում, Տուլիխու կենտրոնական քաղաքով, որը տեղադրվում է Ադամխան գյուղից 1.5 կիլոմետր դեպի արևելք ընկնող Քրեք կոչված Կիկլոպյան ամրոցի շրջակայքում։ Այստեղ հայտնաբերվել է ուրարտական թագավոր Արգիշտիի որդի Սարդուրի սեպագիր արձանագրությունը։ Հովիտների երրորդ խումբը բռնել է Վարդենիս գետի և այլ մանր գետակների ափերն ու սարահարթերը, կենտրոն ունենալով Ծովինար և Ալու-Չալու գյուղերի մեջ ընկած Բարձունքի վրա գտնված ամրոցը, որը տեղացիները Օցաբերդ են անվանում։ Ուրարտացիները գրավելով ավերել են այս ամրոցը, տեղը կառուցել նորը Թեյշեբա Աստծո անունով, ինչպես դա երևում է նույն ամրոցի հյուսիսային կողմի ժայռի ճակատին Ռուսայի թողած սեպագիր արձանագրության բովանդակությունից։ Մինչ ուրարտական էքսպանսիան, այդ շրջանը ըստ պրոֆեսոր Ղափանցյանի կոչվել է Աղախունի երկիր։ Կիկլոպյան ամրոցների 4-րդ խումբը համարում ենք այն ամրոցները, որոնք տեղադրված են Ծովակ, Զաղալու գյուղի մոտի ամրոցի շրջակայքում։ Այս ամրոցը ուրարտացիների կողմից նույնպես գրավվել է և վերակառուցվել ըստ իրենց ռազմական արվեստի պահանջմունքների և հանդիսացել է մի ուժեղ պատվար Սևանի ավազանի հարավարևելյան և արևելյան մասում։ Ծովակի ամրոցի մոտ մի ժայռի ճակատին կա ուրարտական արձանագրություն, գրված Վանի թագավոր Սարդուրի երկրորդի կողմից։ Արձանագրությունը հուշում է, որ այդ երկիրը կոչվել է Արկուկինի, որը Սևանի ավազանի արևելյան կողմում հայտնաբերված արձանագրություններից ամենահեռավորն է, որից դեպի արևելք այլ արձանագրություններ չեն հայտնաբերվել։ Լճի արևելյան ափերին հայտնաբերվել են 2 կիկլոպյան ամրոց, սակայն դեռ չի պարզվել, թե արդյոք ուրարտացիները եղել են լճի արևելյան ափերին։ Կիկլոպյան ամրոցների մի խումբ էլ գտնվում է Լճաշեն գյուղի մոտի ամրոցի շրջակայքում, որոնք զորեղ պաշտպանական հանգույց են եղել, փակելով թշնամիների առաջ մուտքը դեպի լճի արևմտյան, հարավային ու հարավ արևելյան ափերը։ Ձայնագրող օպերատոր
Վահան Նահապետյան, կարդաց Զոյա Սարգսյանը։